Ողջույն բոլորին, ուրեմն այս հոլովակում նույնպես կանրադառնամ past perfect ժամանակաձևին, էլի նախադասություններ կգրենք ու նախադասության յուրաքանչյուր անդամին հարց կտանք, կարծում եմ այդպես ավելի արդյունավետ կլինի։ Դուք էլ խնդրում եմ մի մոռացեք բաժանորդագրվեք ալիքին ու մեկնաբանությունների դաշտում գրեք ձեր հարցերը, եթե հարցեր չկան past perfect-ի հետ կապված, ուրեմն հաջորդ հոլովակում արդեն կուսումնասիրենք future perfect ժամանակաձևը։ Հիմա անցնենք դասին։ Մեր հարևանը վերանորոգել էր իր պատուհանը։ Մեր հարևանը, our neighbor, վերանորոգել էր, had repaired իր պատուհանը, his window. Our neighbor had repaired his window. Սկզբում հարց տանք our բառին։ Ուրեմն, ում հարևանն էր վերանորոգել պատուհանը։ Ում հարևանը, whose neighbor had repaired իր պատուհանը, his window. Whose neighbor had repaired his window. Հիմա հարց տանք neighbor-ին։ Ով էր վերանորոգել իր պատուհանը։ Ով էր, who, վերանորոգել, had repaired իր պատուհանը, his window. Who had repaired his window. Հիմա հարց տանք բային, repaired բային։ Ուրեմն, ինչ էր արել մեր հարևանը։ Ինչ էր արել, what had մեր հարևանը, our neighbor done. What had our neighbor done? Հետո հարց տանք his-ին։ Ում պատուհանն էր վերանորոգել մեր հարևանը։ Ում պատուհանն էր, whose window վերանորոգել, had մեր հարևանը, our neighbor repaired. Whose window had our neighbor repaired? Հիմա հարց տանք window բառին։ Ինչ էր վերանորոգել մեր հարևանը։ Ինչ էր, what, վերանորոգել, had our neighbor, վերանորոգել, repaired. What had our neighbor repaired? Հիմա անցնենք հաջորդ նախադասությանը։ Իմ ընկերը կորցրել էր իր հետաքրքրությունը։ Իմ ընկերը, my friend, կորցրել էր, had lost իր հետաքրքրությունը, her interest. My friend had lost her interest. Հարց տանք մային։ Ում ընկերն էր կորցրել իր հետաքրքրությունը։ Ում ընկերն էր, whose friend, կորցրել, had lost իր հետաքրքրությունը, her interest. Whose friend had lost her interest. Հիմա friend-ին հարց տանք։ Ով էր կորցրել իր հետաքրքրությունը։ Ով էր կորցրել, who had lost իր հետաքրքրությունը, her interest. Who had lost her interest. Հիմա եկեք բային հարց տանք։ Ինչ էր արել իմ ընկերը։ Ինչ էր արել, what had իմ ընկերը, my friend done. What had my friend done? Հիմա her-ին հարց տանք։ Ում հետաքրքրությունն էր կորցրել իմ ընկերը։ Whose interest կորցրել had իմ
իմ ընկերը, my friend lost. Whose interest had my friend lost? Հիմա հարց տանք interest-ին. Ուրեմն, ինչ էր կորցրել իմ ընկերը? What had my friend lost? What had my friend lost? Եկեք կրկնենք այսքանը, հետո նոր առաջ շարժվենք. Past perfect. Our neighbor had repaired his window. Whose neighbor had repaired his window? Who had repaired his window? What had our neighbor done? Whose window had our neighbor repaired? What had our neighbor repaired? My friend had lost her interest. Whose friend had lost her interest? Who had lost her interest? What had my friend done? Whose interest had my friend lost? What had my friend lost? Հետո, շարժվենք առաջ. Նա ինձնից նամակ էր ստացել. Նա, he, նամակ էր ստացել ինձնից. Had, get, got, gotten. Gotten, a message, ինձնից. From me. He had gotten a message from me. Հարց տանք he-ին. Who had gotten a message from me? Who had gotten a message from me? Հիմա բային հարց տանք. What, ինչ էր նա արել? What had he done? What had he done? Message-ին հարց տանք այժմ. Ինչ էր նա ինձնից ստացել? What had he gotten from me? What had he gotten from me? Ու եկեք մի-ին հարց տանք. Ումից էր նա նամակ ստացել? Տեսեք, ուրեմն from-ը մնում է իր տեղում, from-ը վերջում ենք գրում. Ուրեմն ումից էր who նա նամակ ստացել. Had he gotten a message from? From-ը վերջում ենք թողնում. Who had he gotten a message from? Հետո, նա երգել էր իմ սիրելի երգը. Նա երգել էր she had sing, sang, sung. She had sung my սիրելի երգը. Favorite song. She had sung my favorite song. She-ին հարց տանք սկզբում. Ով էր երգել իմ սիրելի երգը? Who had sung my favorite song? Who had sung my favorite song? Հիմա բային հարց տանք sung-ին. Ինչ էր նա արել? What had she done? What had she done? Հետո, մային հարց տանք. Սիրելի երգներ նա երգել? Whose սիրելի երգներ favorite song նա երգել? Had she sung? Whose favorite song had she sung? Հիմա favorite-ին եկեք հարց տանք. Որ երգներ կամ ինչպիսի երգներ? Եկեք նախադասություն կազմենք ինչպիսի երգ. Ինչպիսի երգեր նա երգել? What
kind of song ինչպիսի երգեր նա երգել had she sung what kind of song had she sung ու song-ին հարց տանք ինչ էր նա երգել what had she sung what had she sung Հիմա անցնենք հաջորդ նախադասությանը, ուրեմն Ես քո նվերը դրել էի սեղանին Ես քո նվերը դրել էի, ես դրել էի I had put, հիշում եք put Քո նվերը your gift սեղանին on a table I had put your gift on a table Հիմա I-ին հարց տանք Ով էր քո նվերը դրել սեղանին Who had put your gift on a table Who had put your gift on a table Հիմա Put-ին հարց տանք Ինչ էի ես արել What had I done What had I done Your-ին այժմ Ում նվերն էի ես դրել սեղանին Whose gift had I put սեղանին on a table Whose gift had I put on a table Հիմա gift-ին հարց տանք Ինչ էի ես դրել սեղանին What had I put on a table What had I put on a table ու table-ին, այսինքն ինչ-որ վայր ենք հարց տալիս, որտեղ է ես դրել քո նվերը Որտեղ էի, where ես դրել, had I put քո նվերը, your gift Where had I put your gift Իմ ուսուցիչը տեսել էր սխալս Կամ եկեք մեր ուսուցիչը ավելի լավ է Մեր ուսուցիչը Our teacher տեսել էր had See saw seen Seen Սխալս, այսինքն իմ սխալը my mistake Our teacher had seen my mistake Our-ին հարց տանք Ում ուսուցիչն էր տեսել իմ սխալը Կներեք Whose teacher տեսել had seen իմ սխալը My mistake Whose teacher had seen my mistake Հիմա teacher-ին հարց տանք Ով էր տեսել իմ սխալը Who had seen my mistake Who had seen my mistake Հիմա բային հարց տանք Ինչ էր արել մեր ուսուցիչը What had our teacher done? What had our teacher done? Հետո, մային հարց տանք, ում սխալն էր մեր ուսուցիչը տեսել Whose mistake had seen կամ had կներեք, մեր ուսուցիչը տեսել had our teacher seen Whose mistake had our teacher seen Կարծում եմ had seen our teacher նույնպես ճիշտ կլիներ, ուղղակի երբ մեջտեղում ենք գրում, այսպես ավելի գրագետ է ստացվում Եվ mistake-ին հարց տանք, ինչ էր տեսել մեր ուսուցիչը
What had our teacher seen? What had our teacher seen? Կրկնենք. She had sung my favorite song. Who had sung my favorite song? What had she done? Whose favorite song had she sung? What kind of song had she sung? What had she sung? I had put your gift on a table. Who had put your gift on a table? What had I done? Whose gift had I put on a table? What had I put on a table? Where had I put your gift? Our teacher had seen my mistake. Whose teacher had seen my mistake? Who had seen my mistake? What had our teacher done? Whose mistake had our teacher seen? What had our teacher seen? Խնդրում եմ մեկնաբանություններում անպայման գրեք ձեր հարցերը, այսպիսով հաջորդ հոլովակում ձեր ցանկությամբ կանցնենք future perfect ժամանակաձևը։